Գորիսի տարածաշրջանի Խնձորես գյուղն է դպրոցի բակում խաչքար հուշակոթողի բացման արարողությունը նվիրված հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Դեռ 5 տարի առաջ մանկավարժական կոլեկտիվի եւ աշակերտների ջանքերով մաքրվել է այս տարածքը եւ պատղաթու այգի հիմնվել։ Որոշել են, որ ներդրողներ կգտնեն եւ հուշակոթող կկանգնեցնեն։ Իսկ թե ինչու հենց դպրոցի բակում տնորենը ընդգծում է, մտահղացումը աշակերտներինն էր։ Հենց այս դարբնոցում են կրթում սերունդներին, ովքեր եւս իրենց նպաստն են ունենում Հայաստանի ապագայի կերտման գործընթացում։ Այսօր այդ սերնդին պետք է ոչ միայն հիշողություն, մենք պետք է այդ սերնդին արդեն փոխանցենք հաղթողի ուժերի հոգեբանություն, սա շատ կարևոր է։ Դպրոցի տնորենը նշում է, որ խաչքարի արտաքին տեսքի առանձին դետալները բավական երկար են քննարկվել, դրանցից յուրաքանչյուրը մեծ խորհուրդ պիտի պարունակեր։ Սա մեր ժողովրդի, ապրող ժողովրդի, այսօրվա սերունդն է, որ իր ձեռքերի մեջ պահում է նրանց հոգիների համար վառվող անմար կրակը։ Մտահղացման մասին բարձաձայնելով նախաձեռնությունը երկար սպասեցնել չտվեց։ Գաղափարը կյանքի կոչելու գործին ձեռնամուխ եղավ ծննդով խնձորեսկցի բարերար Արմիկ Փանդունցը։ Որպես խնձորեսկցի, որպես հայ։ Ընդամենը մեկ ամսում քանդակագործն ավարտին է հասցրել աշխատանքը, ասում է այս գործն իր համար առանձնահատուկ դեր ուներ։ Պապն ու տատը ցեղասպանությունից են փրկվել, մանկատանը մեծացել, ամուսնացել ու ընտանիք կազմել։ Զոհերի թորնիկն էլ ես եմ, որ կարողանում եմ ոտքի վրա կանգնել ու շնորհակալություն ես ամբողջ համայնքին, որ առիթ ընձեռվեց, ես էլ մի փոքրիկ լումա ներդնեմ։ Գյուղի համար սա կարևոր նախաձեռնություն է, ասում են խնձորեսկցիները։ Այսօրվա սերունդը պետք է լավ իմանա իր պատմությունը, դասեր քաղի եւ միաբանության արդյունքում ձգտի կայացած հզոր պետություն ունենալուն։ Բավական է, որ մենք մեր ձեռքերը վառենք աղաչանքների մոխիրների մեջ։ Բավական է, որ մենք մեր պատմությունը ներկայացնենք որպես մի հուզական տաղարան։ Մենք պետք է մեր պատմությունը կերտենք նոր հաղթանակներով, մեր պատմությունը կերտենք մեր հզոր պետություն ունենալով, մեր պատմությունը կերտենք բարձր մակարդակի հասարակություն ունենալով։ Եղերն հնարավոր չէ արևմտյան Հայաստանում լինել, եթե մենք այնտեղ պետություն ունենալով, պետություն չենք ունեցել, ցակ ու ցրիվ միասնական չենք եղել, դրա համար օգտագործել է թուրքը այդ ամենը եւ կոտորել է մեր ժողովրդին։ Այս գիտակցությունը մենք պիտի հասցնենք սերնդին։ Հուշակոթողի բացման արարողության ընթացքում դպրոցականները նաև ցեղասպանության 100-րդ տարելիցին նվիրված ելույթներով են հանդես եկել, կազմակերպել ֆլեշմոբ։ Դպրոցի բոլոր անձնակազմը հավաքվել ենք այստեղ պայքարելու և այսօր մենք պատրաստ ենք մեր խոսքը հնչեցնել ամբողջ աշխարհին։ Թեև առավոտվանից անձրևը չէր դադարում, բայց դա չէր խանգարում խնձորեսկցիներին վաղ առավոտից այցելել այս սրբատեղի, հարգանքի տուրք մատուցել միլիոնավոր զոհերի հիշատակին։